Էկոլոգիապես մաքուր եւ անվնասայս վարագույրները պատրաստված են բնական եւ արհեստական մանրաթելերի հենքի վրա։ Ողջույն Շանթի եթերում Պարանդես նախագծի օրագիրն է։ Նախագծում պայքարը շարունակում են 6 զույգ։ Այս շաբաթը յուրաքանչյուրի համար բարդ է։ Նրանք պետք է նույն ժամկետում պատրաստեն 2 պար։ Մեր երկրորդ մրցութային պարը ջայֆն է։ Մաշան այնքան էլ չի սիրում ջայֆ, երևի արագության համար։ Արդեն մեկ անգամ նշել եմ, Քիկեր ասված է, որ այս միատ ինչ-որ այս տիպի բանա, որը չէ ինչ խոսք ես, չպիտի զլանամ և պիտի մինչևերջ այնպես անեմ, որ ոչ մեկ նայողը չի հասկանա, որ ես այդքան էլ մեծ սիրով չեմ անում այդ շարժումը, պիտի այնպես անեմ, որ լավ ստացվի։ Ռաս, տամ, պամ, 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 Մաշ, մի խփի գետնին, հետ հավաքի ոտը։ Ռաս, դվա, տի, շտի, հասկացա, խփելու վրա չի, հետ հավաքելու վրա բաց։ Եթե տանգոն ավելի էմոցիա է, ավելի այսպես գիրկ, ավելի տարբեր հոգեվիճակներ, ջայֆը տրամադրություն է։ Ուրախ, զվարթ, ժպիտով շատ, միշտ, մինչև վերջ, պարի սկզբից մինչև վերջ, դու հոգնած ես, բայց դու պետք է ժպտաս։ Այո։ Գեղեցիկ երաժշտություն է հարուստը շատ ընտրել, Ռեյ Չարլզի գործերից է, որի մեջ կա շատ լավ տրամադրություն։ Ռաս, դվա, տրի, շտիրի, պյանց, դու ես, շեստ, չին, ոսիմ, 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 ռաս, պատկերսը ջրի մեջ ես, պտի խեղտու ես, պտի չշնչես, հիմա նույն ձև սայա, պետք շնչես, իհարկե, բայց պետք մինչև վերջ պարես։ Պրոյեկտի սկզբից ասում էի մինչև դու զգալ ես, կուզեմ տանգո պարեմ, նոր դու զգա, ոնց որ հասել այն պահը, որ պիտի տանգո պարեմ։ Այդ ոտը գալիս է առաջ, ես նայեցի։ Ոտը խանգարեց։ Խան, ես, աչը։ Այս կս մոտը։ Դենց հիմա աշխատում ենք, որպեսզի լավ ներկայանանք։ Ավելի շատ ենք աշխատում։ Իմ կարծիքով Վահագինը տանգոն, հա, այդ ինան արդեն, տես մեկ արդեն իրար տանգոն, արդեն ասեց, ուրեմն հաստատ տանգոն։ Ինձ թվում է Տաթևի կպտի տիպիկ բրազիլուի լինի, կհամոզի երևիթե։ Գիտեք իրա ոգի սենց, բայց շարժումները այնքան բարդա, որ ես գնում եմ տունը ու շատ ժամեր ատևում իմ տնային աշխատանքը, որ հաջորդ պարապունքին գամ,
Gone Mikhail arachin. I. Meg, Yerku, Yerek, Chors. I. Meg, I. Stop. Miasnele over anelu. Meg, Yerku, Yerek. Chors. I. Hink, I. Vets, I. Yot, I. Ut, I. Stop. Hima este numele profilit mi martu, vor să-ți gnuma, să-ți galița. Să-ți gnuma, să-ți galița. Voi și mi-a activ ban ce-mi tin. I pam pam, rab, ierku, ierki, chors, i ronat shooter, i verev. Toate vi că vercheles ce gidem inci avatarog, ce ai simt când gidem inci avatarog, ce grafici ți-a ira gafat. Asta mă vei lini nici vor mai cam menor pară cu menk. Uite, toate vi că mena pară cu ceis bagvat, încă teatranul mai e filmul mai ne cara hanum. Vor rețune ne cara hanum. Gog azatem. Galisenk palu, aiskam voch mi or chi statsvum, vor yes tane mnam, gone germastichane nuyne lini, ch khrtnem, ch sarrem. 1 2 3 4 5 6 7 Khasar che. 7 8 1 2 3 4 5 6 7 8 1 2 Aha, este și pauza în ele. 16 tons, and what do you get? Not a day older and deeper in debt. Say, Peter, don't you call me, cause I can't let go. I owe my soul to the company store. Ասպես ասեմ, լավ լինի, ես մնամ նախագծում, ես վստահ եմ, որ հետագա բոլոր պարերը, իմ համար ոչ մի դժվարություն չեն լինելու, որ ես հաղթահարեմ այդ պարերը, որովհետև ինչի համար եմ ինքնավստահ խոսում, որովհետև ինչ որ չափով, ինչ որ կերպով տեղյակ եմ, գիտեմ, ունեմ բազա դրանից, բայց որպես կանոն slow fox-ի մասին, ես ընդհանրապես բազա չունեի. Հիմա ինձ համար մի հատ մեծ բարիեր էր դա հաղթահարելը. Հաշեցի, բերեցի, պտտվեցի, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8. Հետաքրքիր բան է, ոտքերը տանում է հաշիվ, մարմինը երաժշտություն ու դիրք. Շատ ծանր է, ու ինքը շատ գրավիչ ու շատ հետաքրքիր պարա։ Ես կարծում եմ, որ ինքը պարերի մեջ թագավորն է, եթե անկեղծ։ Եթե իրան նայում ես, ուզում ես պարել անկեղծ։ Բայց որ հենց փորձում ես պարել, տեսնում ես, որ չի ստացվում, որ ամեն մարդու խելքի բան չէ թագավորական պարը, ես ստենց եմ հասկանում։ Չէ, կյանք, տես երկու հատ։ Մի ամիտ ենք ամտեց է մերես։ Համաց տիս դիվրեմ ընգավ ստեղ, հիմա ինչ կա դրավես, մի ամտեց կարանք։ Այ էսենց։ Տոմ Ջոնսի երջթան տագ ենչ վարելու, շնասը տանվանումը չէ, հա։ Թոմ, ես իրականում շատ սիրում եմ այդ երկը։ Սեննուն է ընտրել այդ երկը։ Հա, ես եմ ընտրել։ Այս անգամ մեր երկու համարներն էլ լինելու են նախագծի ֆորմատների և պահանջմունքներին համապատասխան, այսինքն շոու է լինելու, սակայն այդ ամենից պարային հատվածը չի տուժել։ Երկրորդ պարը Չաչանա։ Ի ուրախություն ինձ։ Ես կասեի հակառակը։ Որտով չեմ հասցնում։ Տեմպի մեջ հլվոր չի մտնում։ Սա շարժումա ու սա արագ։
չեմ հասնում շարժումները, հիշամ հիշում եմ, հանգերաշտություն եմ լսում, սա խարնում ամ մոտը սիրա։ Եթե ժամանակը միշապատ ատրված, աղ մարդեն ես բանա, որ միթե ուզեց հասցնելի է, երեք հատրելն էլ մեկա էլի հասցնելի է։ Տանգոն սենց արդեն թեմա կա, ունքի ճանույն ես անգամ վուլգար, տանգոն սենց կաբարեոտ ինչ-որ կնոջ վիճակների մեջ եմ պատկրաստում կերտել, տեսնենք ոնց կստացվի։ Երկու ժամանոց, որ ինձանից շատ էներգիա պահանջի, հա, բայց դժվար է… Երկու ժամում կարաս դու, ի վերջո երկու ժամում չէ խոսքը կերտելու մասին էր, կերպարի։ Երկու ժամում դու պետի ավել դժվար է հասցնես, ասեր, թե ինչ էր։ Հասնել տեղ, հա, այն ինֆորմացիան, որը պետք է, այդ երկու ժամում իսկապես շատ դժվար կլինի տեղ հասցնել։ Մի հատ է, ի հրաս, մնա։ Բոմ, միատ է, ի, ռաս, ի, դվա, տրի, չտիրի, գնաց, մեկ, երկու, երեք, չորս, հինգ, ի, վեց։ Շատ սիրեցի։ Միջալոց երեք կներես, որ ընթատում, երեք մի շարժումի վրա, անկեղծ եմ ասում, մոտ երկու ժամ 15 րոպե պարապել ենք, մինչև ես որ չի ստացվում։ Այսինքն ունես չի, որ մեզ հեշտատրվում է ամեն ինչը, չէ, աշխատում ենք, չարչարվում ենք միասին համատեղ ուժերով, բայց պիտի անենք, որովհետև էլ եմ ասում չի կարա վատրում մի տանգում։ Մեկ, անցա, ի, երբ, ի, երեք, ի, չորս, ի, ռեսկի, անցումից, ի, խպեց, խպեցի, ոտը դնում ես, մոմը վարում նստեմ ես ենսքոն, դնում ես անցի։ Դանդաղ ենք անում, պետ։ Ես խոստանում եմ, որ այդ շարժումը պիտի անեմ։ Հաբա։ Բայց երեկ դու ուզում էիր հանեիր, ասա։ Դու բա երեկ ում ցույցտաս երկու ժամ ժանջանում, ես չեմ դու ես, ում մի բան, մի շարժում երկու ժամ ցույցտաս։ Չնայած լինում ատենց բան ու ինչ-որ մի բանի, որ շատ ես կենտրոնանում, այդ օրը ձև չկա ինքը ստացվի, չէ, պտի թողես, ինքը հանգստանա, մյուս օրը նորից անցնես իրան։ Ինչ եղավ, ցավաց, նորմալ է, եկավ… Մի հատը գալիս է, այս մեկը հավաքում։ Ինչ եմ կերել, որ քեզ կանացը տեղից, ատեղից գրգեմ, բերեմ, կպցնեմ դոշիս։ Այլ այդ տեղ ու քեզ տալ չոք դու, դու սենց քայլ ես, ասպես գրգի Պետրոս, հայ։ Ինձ համար շատ կարևոր բան կա, այն մարդը, որը բեմում իմ կողքին է, ես պիտի սիրեմ, որպես զուգընկեր, որպես պարտնյոր, որովհետև եթե չունենամ վերաբերմունք, կոնկրետ անձի նկատմամբ, չեմ կարող։ Երբ որ կա վերաբերմունք, կա նաև վստահություն։ Պետրոսի դեպքում այդ վստահությունը կա, հարգանքն ու սերը կա, որպես բեմադրիչ խոսք չունեմ ասելու։ Մեկ, երկու, երեք, չորս, ռաս… Գնացի, գնացի… Եվ գնացել ես նստի մի անգամից։ Թեքեց, քայլ, ի, պամ, մնա, երկու, ի, հետ, մեկ, երկու, երեք, չորս մի հատ է, հինգ, վեց, ի, յոթ մնա։ Երբ որ ես առաջին անգամ
եկա նախագիծ ու հենց առաջի փորձից իմացա, որ Պետրոսը դերասան է, ավարտել է ինստիտուտը, շատ ուրախացա, հասկացա, որ մի լեզվով ենք խոսելու, երկուսիս համար շատ կարևոր է լինելու բեմը, այն ամեն ինչ որ տեղ ունենալու բեմում, կարողանալու ենք հասկանալ իրար։ Շատ, շատ. Ես գիտեմ, որ իմ կողքին կա մարդ, որ եթե ես հանկարծ ինչ-որ մի բան անեմ բեմում սխալ, ու բեմը այնպիսի բանա, որ դու կարող ես մի վարկյանում լինել, բարձրացնի քեզ վերև, հա, օթեր բարձրացնի, ու մի վարկյանում կարող է քեզ տապալի, ինքը ունի այդ ուժը, ու պետք է դու իմանաս, որ ամուր մարդու կողքն ես կանգնած, նույնը ինքը, կապ չունի ես պարող եմ, թե պարող չեմ, մարդ եմ, որը իր կողքին է այդ պահին։ Ես կարծում եմ, թե ես, թե Պետրոսը շահել ենք այդ առումով, չգիտեմ, հա պետ։ Հա, շահել ենք։ Ի, արադի։ Սյատայ։ Ի, հունա։ Մնա, մեկ, երկու, մնա, ի, ռաս, վա, տրի, չորս, հինգ, վեց, յոթ, ութ։ Տեղեկությունների համար զանգահարել 010-27-29-05 և 094-75-15-75 հեռախոսահամարներով։